Պաշկային պարտավորությունների մասին համապատասխան փաստաթուղթ նպաստառուն այլևս չի ներկայացնի սոցիալական աջակցության կենտրոն, սակայն սա դեռ չի նշանակում, որ քաղաքացին կարող է օգտվել նպաստից առանց այս չափորոշիչի։ Ըստ էության, բովանդակությունը նույնն է մնացել, փոխվել է ձևը։ Քաղաքացու փոխարեն փաստաթղթային տվյալների փոխանցումը կապված վարքերի հետ իրականացնելու է կենտրոնական բանկը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության համատեղությամբ։ Հաշվարված ընտանիքներում չափահաս անդամներից շատ ընտանիքներում կային հիվանդներ, ծերեր, թոշակառուներ, որոնք հնարավորություն չունեին այդ տեղեկանքները ներկայացնելու համար։ Իսկ դա մեզ իրավունք էր տալիս, որպեսզի մենք այլևս նրան չհաշվարենք։ Դուրս էր գալիս, որ սոցիալապես անապահով ընտանիքի համար ավելնոտ դժվարություն էր ստեղծվել։ Այդ իսկ պատճառով այս տարվա 2019 թվականի ապրիլ ամսին մեկ այլ կառավարության որոշումով արդեն հարցը կարգավորվել է։ Այս գործառույթի հետ կապված մեկ այլ հանգամանք ևս կա։ Սոցիալական աջակցության Գյումրի երկու տարածքային բաժնի պետ Էդվարդ Բաղրամյանի տեղեկացմամբ նպաստառուն կարող է նաև հրաժարվել, որ իր վարքային պատմության մասին եղած տեղեկատվությունը կենտրոնական բանկի ու սոցապ նախարարության միջոցով կատարվի, սակայն այս պարագայում կդադարեցվի նպաստի վճարումը։ Նշենք, որ նպաստառուների թիվն հենց այս վարքային պարտավորություններ ունենալու պատճառով նվազել է։ Գյումրի երկու տարածքային բաժնում 5300 ընտանիք է նպաստառու համարվում, սա նախորդ տարվա համեմատ ցածր ցուցանիշ է։ Ինչքան շատ սոցիալական խումբ, այնքան շատ իրավունք է տալիս ընտանեկան նպաստ ստանալու համար, որն է, օրինակ, անչափահասների արգավիճումը, ընտանեկում թոշակառուների կազմի ներկայացումը։ Մենք ունենք թոշակառու 3 տեսակի, այսինքն անժարան թոշակառու, միջև 75-75-ից բարձր, սրանց համար կարգավորության միավորները բոլորինը տարբեր են։ Ընտանեկան նպաստ համակարգից օգտվելու հստակ չափորոշիչներ են սահմանված, անգամ այն դեպքում, երբ քաղաքացու անունով կա որևէ անշարժ գույք գրանցված, օրինակ՝ մեքենա կամ բնակարան, սա ևս ուսումնասիրվում է։ Հաշվի է առնվում եկամտի չափը, ընտանիքում թոշակառուի և հաշմանդամություն ունեցող անձի առկայությունը, հետո միայն որոշվում է կայացվում արդյոք տվյալ ընտանիքը զրկվում է նպաստից, թե ոչ։ Ընտանիքը ինչպիսի բնակարանում է ապրել, բնակում, տնակում, սա ուրիշ գործագիծ է, շենքում, վտարային շենքում, սեփական տանը, հանրակացարանում, այլ տեսակի կառույցներ, սրանց համար, ամենի համար նախատեսված է առանձին միավորների չափ։ Սոցիալական աջակցության Նախուրյանի տարածքային գործակալությունում նպաստառուների թիվը 1103-ն է, սա ևս ցածր ցուցանիշ է համարվում։ Կարիքավորության մագարտակը, ինչպես շատ տեղերում նշվում է, Շիրակի մարզում ամենապարսերից մեկն է, ու այդ առումով նաև հետ չի մնում Ախուրյանի տարածաշրջանը։ Այստեղ հիմնականում արտաքնա աշխատանքներն են, եթե արտաքնա աշխատանքները չլինի, երևի չեն կարողանա էլի մարդիկ բավարար ընտանեկան նպաստից օգտվելու ևս մեկ փոփոխություն է տեղի ունեցել կառավարության որոշմամբ, խոսքը վերաբերում է գյուղատնտեսական սեզոնային աշխատանք կատարողներին։ Գյուղատնտեսական աշխատանքները, պերկահավաքի աշխատանքները, հետ պերկահավաքի աշխատանքները, գյուղատնտեսական կենտանների ձյանի կազմակերպումը, մատղաշի կերակրում և խնամքը մինչև 4 ամսի հասակը ներառյալ և գյուղատնտեսական կենտանների առօդային պահվածքը։ Այսինքն, եթե այդ բոլորը ունի, ինքը նպաստ է ստանում։ Այո, ինքը կարող է այդ աշխատանքը կատարել սեզոնային ու իր ստացած աշխատավարձը որևէ կերպ չի ազդի իր նպաստի վրա, որևէ կերպ կարգավորության միավորի վրա ազդեցություն չի թողնի։ Ընտանեկան նպաստի այս փոփոխություններն արդեն ուժի մեջ են մտել ընթացիկ տարվա մայիսի 20-ից։ Կիմայաշատյան, Խանովանիսյան, այսօր։